Բարև ժողովուրդ ջան։ Այսօր խաղում ենք FC Mobile։ Հիմա սաղիդ մոտ հարց կառաջանա, թե ինչ եմ ես հիմա խաղը այսքան շուտվանից սկսում, 4-2 հաշվով, ասեմ ձեզ, իմացեք, որ հեսա սա խաղում եմ և նվեր եմ ես տալիս 200 գլխարկ, և մի հատ էլ ունեմ վերցնելու 200 գլխարկ, և այդ 200 գլխարկով բացելու ենք այս անգամ 3 հատ դրաֆտ։ 3 հատ դրաֆտը բացելու ենք՝ Պելեի դրաֆտը, Կրիստիանո Ռոնալդու և Լիոնել Մեսսիի դրաֆտը ավարտվել է։ Հիմա 4-2 հաշվով հաղթում եմ, լինելու է մոտս 1900, 1900-ով է վերցնել եմ 200-ը, դառնա 2200, 2200-ով է, 2100-ով է վերցնելու եմ բան, անունը դրաֆտ եմ վերցնելու 3 հատ, всё, հաղթանակ, էս մեկը կրեցի։ Լիքը խաղացել եմ էսի, երեկը վիդեո դուրս չեկավ տեխնիկական խնդիրների։ Հիմա, հեսա ցույց տամ ինչ 200 գլխարկի հետ էի ես։ Ահա, մի վայրկյան, լեգենդ։ Լեգենդ էի խաղում, նայեք։ 500 ադամանդ, այս գլխարկների հետ եմ։ Այս գլխարկների 200 տվեց։ Հիմա, սա էլ վերցնում եմ։ Չէ, էսի չկար։ Հա, լավ, ոչինչ, մի հատ եք խաղանք էդի։ Հեսա տենամ որն է խաղում։ 100 է տվեց էսի։ Տենամ հələ ինչքան մնաց, որ հվեկալ է։ Ահա, ինչքան է մնացել, որ։ Ահա, ընդամենը 10։ Դրա համար ես էլի էդի չեմ խաղա։ Դրա համար կմտնեմ այստեղ։ Ստեղ։ Եվ ընդամենը մեկ հատ կխաղամ սա, որպեսզի վերցնեմ 20 գլխարկը։ Էսի։ Ինտեր Մայամին Բարսելոնայի հետ։ Տենանք ով կհաղթի, Ինտեր Մայամին թե Բարսելոնան։ Տենանք ավելի ճիշտ ով է ուժեղ։ Եվ շատ թուլ է ինձ, դրա համար ես իրան կհաղթեմ և կդառնամ լեգենդի 2։ Ահա։ Նայ իմ отлично-ն ինչքան շատ է, իր отлично-ն ինչքան քիչ է։ Хорошос։ Գնաց։ Էս իմ թիմն է 117, տեսել եք արդեն։ Սա էլ իր թիմն է 107, փաստորեն այդքան թուլ է։ Կարող է բախտորս բերի, մեզի տա 117 Պելե, չէ, Պեպե, թե Պելե, չեմ հիշում, հեսա որ բան լինի կտենանք, ահա, 1-0, առաջինը։ Երկրորդը Կրիստիանո Ռոնալդո 2-0։ Ահա։ Տենանք մինչև որ դառնա 1 րոպե, տենամ քանի գոլ կարամ խփեմ։ Չեղավ էս մեկը, ոչինչ էդի, ահա, սենց։ Ահա, սենց, Վինի Ջունիոր, հաղթանակ։ Համարյա 4 գոլ խփեցի 15 վայրկյանում։ Ամիրի, ափսոս։ Կրիստիանո Ռոնալդո։ Ահա, էս ով ա, այն կորեացիր ա։ Անունը դժվար ա։ Ահա, 6-ով 0։ 7-ով 0։ Դրամ 10 կարամ լրացնեմ, թե դժվար կլինի արդեն, որտեվ 7-ից հետո մի քիչ դժվարանում ա, էլի։ Ահա, 8-ով 1։ 9-ով 1։ Առանց խփելու ես արդեն հաշիվը բարձրացնում եմ, որտեվ արդեն գիտեմ։ 9-ով 1։ Տենամ, եկալ։ Վինի, Վինի, 10-ով 1։ 11 կամ 12-ով կկրեմ։ Տենամ։ 11-ով 1։ 11-ով 2 արդեն։ 11-ով 2, 11-ով 3։ 12-ով 2 հաղթեցի ես իրան։ Եվ վերցրեցի, բացում ենք դրաֆտները։ Հիմա, սե հա լավ չդառա, ոչինչ։ Բացում ենք։ Հուսով եմ լավ բան ա լինելու, հուսով եմ լավ ֆուտբոլիստ կներ կտա այդ 3 հատից։ Սա վերցրու։ Всё։ Հիմա մտի լեգենդ, մտնում եմ լեգենդ, առնեմ էդի ու всё։ Միսիաներս ավարտում եմ։ Հեսա։ Սա ա։ Նայեք, Պելե, հա, Պելե, տես, մոռացել էի անունը, Պելե։ Ասում էի Պեպեն ա, Պելեն ա։ Փաստորեն Պելեն լեգենդար ֆուտբոլիստ է, դի սաղ գիտեն։ Հիմա մտնում ենք։ նագրադի։ Գնում ենք ամենավերջ եւ առնում ենք 3 հատ դրաֆտ։ Առանք։ 3 հատ դրաֆտ։ Հուսով եմ Պելեին այս անգամ կշահենք։ Մտանք։ Ուրա, հեսա, էս էր։ Ահա, պատրաստ, բացում ենք։ Առաջինը գնաց։ Հուսով եմ լավ բան է։ Ափսոս։ Լավ, էս մեկը ձախողվավ։ Երկրորդը գնաց։ Տենամ։ Ափսոս, երկրորդն ձախողվավ։ Երրորդը։ Գոնե երրորդը նորմալ լավ բան լինի։ Գոնե երրորդը։ Ա, երեք հատ բացի երեքն է անկապություն։ Լավ, դե ժողովուրդ ջան, այսօր այսքան է։ Այսօր կարճ վիդեո եղավ, քանի որ ուզում էի ասի, տենամ կշահեմ Պելեին, թե ոչ, բայց փաստորեն ոչ։ Այսօր այսքան է, կհանդիպենք մյուս սերիային, ցտեսություն։